Իմ սիրտն այնտեղ է, հայրենի հզոր լեռների գլխին, արծիվների մոտ, որ ամպերի հետ խրող տահավոր նետում է, շնչում, կայծակ ու որոտ։ Դուք ըմբոստքաջեր, ռազմիկներ վսեմ, անհաղթ իշխողներ մահին ու կյանքին, ձեզ հետ է հոգիս և ներփողում եմ, և երկրպագում ձեր լուսեուղին։ Դուք հայրենիքի խիզախ ոգիներ, ձեր սպառազան կուռ բռունցքներում սուրբ իրավունքի և ազատության անշիջանելի հուրն է բռնկվում։ Իջեք մրիկներ, դաշտնի վարիչեք, մարդկության մրուր նող կանքը սրբեք, փշրեք շղթաներ, լծերը ամեն, որ կաշկանդել են ազնիվ մեր հոգին։ Անմահ մեր մտքի թևերը բացեք, պայթեք կայծակներ, պայթեք խստագին։